Սիրելիներս ողջույն։ Այսօր միասին գառնու գաթա ենք պատրաստելու։ Բոլորիս ծանոթ այն շատ սիրելի գառնու գաթան է։ Բաղադրատոմսը շատ մանրակրկիտ բոլոր խորհուրդներով ու դիտարկումներով ներկայացնելու եմ, այնպես որ դիտեք մինչև վերջ, ոչինչ բաց չթողնեք։ Գնացինք։ Նախ եւ առաջ պատրաստենք առաջին մասը, որի համար մեզ անհրաժեշտ է 50 մլլ գոլջուր, սենյակային ջերմաստիճանից մի փոքր տաք պետք է լինի եւ 1 ճաշի գտալ խմորիչ։ Ավելացնում ենք նաև 1 թեյի գտալ շաքարավազ եւ խառնում ու թողնում տաք տեղում։ Խմորի երկրորդ մասի համար հետեւյալ բաղադրիչներն են անհրաժեշտ. 4-ից 5 ձու, եթե խոշոր են, ապա 4-ն ենք վերցնում, 300 գրամ կարակ, այն պետք է շատ փափուկ լինի, այսպիսի կրեմանման վիճակում։ Ոչ մի դեպքում չհալեցնեք, քանի որ դրանից խմորի կառուցվածքը փոխվում է։ Նաև 500 մլլ գորգատ, 2 բաժակ շաքարավազ, դիտեք բաժակս 250 մլլ է, 100 գրամ բուսայուղ, 1 պտղունց աղ եւ վերցնում եմ իհարկե ալյուր, քանի որ ալյուրը միշտ աչքաչափով եմ ավելացրել, այս անգամ էստեղ 1.5 կիլոգրամ ալյուր ունեմ, որը վերջում կկշռենք եւ կտեսնենք, թե հստակ որքան ալյուր օգտագործվեց։ Ես շարունակելու եմ աշխատել հարիչով, բայց իհարկե կարելի է նաև ձեռքով հարել, դա շատ էական չէ։ Ավելացնում ենք արդեն խմորիչով զանգվածը, տեսեք որքան է բարձրացել։ Կախված սենյակի ջերմաստիճանից եւ օդի խոնավությունից դա կարող է տևել 10-ից 25 րոպե։ Սա նաև մեր խմորիչի որակի մասին է խոսում։ Այժմ արդեն մաս-մաս կավելացնենք ալյուրը աղի հետ միասին, իսկ բուսայուղը թողնում ենք կօգտագործենք ամենավերջում, որպեսզի հունցելու ժամանակ շատ ալյուր չօգտագործենք։ Սիրելիներս, սա հենց այն գաթան է, որ վաճառում են Գառնի Գեղարդի ճանապարհին, հաստատ շատերիդ ծանոթ կլինի։ Իհարկե, քանի որ վաճառքի համար է նախատեսված, ինքնարժեքը իջեցնելու համար այս բաղադրատոմսը նախատեսված է եղել պատրաստել, այս գաթան նախատեսված է եղել պատրաստել ոչ թե կարաքով, այլ մարգարինով։ Մենք բնականաբար կարաքով ենք պատրաստել, ինչպես նաև, քանի որ վաճառքի համար է նախատեսված, այն շատ-շատ երկար է պահպանում թարմությունը։ Դա շատ կարևոր հատկություն է, պետք է պահել փակ օլիեթիլենային տոպրակներով կամ սննդային թաղանթով փաթաթեք եւ մոտ 1 շաբաթ թարմ կմնա։ Այս բաղադրատոմսը տարիներ առաջ ինձ Սիրարփին է փոխանցել։ Սիրելի Սիրարփի, ազգանունը ցավոք չեմ հիշում, շատ շնորհակալ եմ, արդեն քանի տարի է թխում եւ վայելում ենք։ Դուք իհարկե կարող եք շարունակել աշխատել թասի մեջ, բայց ես սիրում եմ խմորը հունցել հենց սեղանին։ Խմորը սեղանի ողջ ալյուրն արդեն հավաքել է, պետք է հունցել հնարավորինս երկար, սիրելիներս, մոտ 5-ից 7 րոպե նվազագույնը, քանի որ խմորիչով խմորները դա շատ սիրում են, ի տարբերություն սոդայով խմորների։ Խմորին գնդի ձև ենք տալիս եւ տեղափոխում թասի մեջ, որպեսզի մոտ 3 ժամ հասունանա։ Ժամանակը շատ է, քանի որ խմորը բավական յուղոտ է։ Իդեպ գնդի ձև ենք տալիս, որպեսզի ներսում ճնշումը հավասարաչափ բաշխվի, ինչպես նաեւ բոլոր գործընթացները տեղի ունենան հավասարաչափ։ Սննդային թաղանթով ենք փակում, որպեսզի հերմետիկ լինի եւ հանկարծ խմորը չչորանա եւ գազափոխանակման հնարավորություն ունենա, թթվածին ստանա։ Իսկ թթվածնի մուտքն ապահովելու համար կրկին մի փոքրիկ անցք եմ բացել, կարելի է նույնիսկ կողքից մի փոքր բաց թողնել։ Այս ընթացքում կպատրաստենք խորիզը, որի համար մեզ անհրաժեշտ է հալեցված կարակ, վանիլին, շաքարավազ եւ ալյուր։
Իդեպի մալիքում կա խորիզի պատրաստման մեկ այլ տարբերակ, որտեղ կարաքը չենք հալեցնում, օգտագործում ենք փափուկ կարաք, աշխատում ենք հարիչով, մի խոսքով պատրաստում ենք այլ տարբերակով, բայց միևնույն է նույն հրաշալի արդյունքն ենք ստանում, ընտրեք որ տարբերակը կցանկանաք։ Հղումը կթողնեմ այս տեսանյութի ներքևում, բաղադրատոմսի հետ միասին։ Օգտագործեցինք 300 գրամ հալեցված կարագ, 2 բաժակ շաքարավազ և մոտ 4 բաժակ ալյուր։ Ալյուրի քանակն իհարկե կարող է տատանվել, այնպես որ ավելի լավ է արդյունքով կողմնորոշվեք, հիմա կցուցադրեմ, թե ինչպիսին պիտի լինի պատրաստի խորիզը։ Ստանում ենք այնպիսի խորիզ, որը ձեռքի մեջ սեղմելիս լավ պահում է ձևը, բայց մատի թույլ հպումով նորից փշրվում է շատ հեշտ։ Հիշում եք, որքան էր խմորը, նվազագույնը եռակին աճել է։ Խմորը բաժանում ենք 5 մասի, գնդիկներ ենք պատրաստում և թողնում ենք հանգստանալու ևս 20 րոպե։ Ես նախապատրաստել եմ նաև գրտնակը, բայց որքան հնարավոր է պետք է աշխատենք ձեռքերով, քանի որ գրտնակով աշխատելիս խմորը մի փոքր ավելի ռեզինանման է դառնում։ Բացում ենք ձեռքերով, պետք է եզրերում խմորն ավելի բարակ լինի, քան կենտրոնում։ Եվ այսպես խմորի եզրերը հավաքելով խնկալիի տեսք ենք ստանում։ Այստեղ ևս աշխատում ենք ձեռքերով հարթեցնել, քանի որ նախ եւ առաջ այդպիսով ավելի լավ ենք զգում, ձեռքերով զգում ենք, թե որտեղ է շատ խմոր, ձեռքերով ավելի հեշտ ենք ներսում եղած միջուկը, խորիզը տարածում, իսկ վերջում արդեն գրտնակով կարող ենք ուղակի ուղել ու հարթեցնել մակերեսը։ Գաթայի գույնն ապահովելու համար վերցնում եմ 2 դեղնոց, որին կավելացնեմ 1 թեյի գդալ բուսայուղ և 2 թեյի գդալ կաթ։ Պատարագաղով գեղեցիկ նախշեր ենք անում և անպայման ջեռոցն ուղարկելուց առաջ պետք է ծակծկենք, որպեսզի խմորը չառանձնանա, իսկ վերին շերտը չառանձնանա խորիզից։ Այս ընթացքում արդեն խմորը ուղել, ձևը կարգի բերել և այլն հարկավոր չէ ու չի կարելի։ Սիրելիներս, ինչու էր անհրաժեշտ, որպեսզի խորիզը լիներ ավելի փշրվող և ոչ շատ յուղոտ։ Յուղոտ խորիզը թեթև հպումից միանգամից գնդի է վերածվում, իսկ այսպես ձեռքով տարածելու ժամանակ ձեռքի տակ մենք կունենայինք ուղղակի որոշակի տեղեր, խորիզի կուտակումներ, երբ փշրվող է խորիզը, այն ավելի հեշտ է, այսպես ձեռքով տարածել։ Խմորի գնդերից մեկը ահա այսպիսի տեսքով եմ թխել, կտրատված գաթա, եւս շատ հարմար է, մատուցելու համար էլ կարծում եմ շատ գեղեցիկ է։
Այսքանով սիրելիներս այսօրվա աշխատանքն ավարտում ենք, խորհուրդ եմ տալիս ձեզ գտնել Facebook-յան իմ խմբերը, Արուսիա Քոխիկյանս գրուպը, որտեղ ներկայացնում եմ իմ բոլոր բաղադրատոմսերը եւ ոչ միայն, տարբեր քննարկումներ եւս կգտնեք։ Ինչպես նաեւ կգտնեք online խոհանոց նոր Facebook-յան խումբը, որտեղ մեր հայ խոհանոցային բլոգերները ներկայացնում են իրենց լավագույն տեսանյութերը։ Դրանք հավաքված են մեկ տեղում online խոհանոց խմբում, այնպես որ միացեք եւ հետեւեք։ Խումբները կթողնեմ տեսանյութի ներքևում բաղադրատոմսի հետ միասին։ Մինչ նոր համեղ հանդիպումներ։